Kristallayn Hamovjur Patmakan Aghpyurits Պարզ Անվելյան, ինչպես տեսանք, Երևանում թուրք երիտասարդը պտտվում է, գորշ գայլերի նշանն է ցույց տալիս, ծիծաղնակաբերդում է, Հայաստանի տարբեր քաղաքներով է այցելում. Ըստ էության, գորշ գայլերը Երևանում են, ինչի մասին ավազանում են շատ-շատեր, այդ թվում նաև Արմեն Գրիգորյանը. Խնդրեմ ձեր կարծիքը. Իմիջայլոց վերջերս անընդհատ խոսում է գորշ գայլերից, այս ու ես մի բան կարամ ասեմ ընդամենը, գորշ գայլերը Հայաստանում արդեն 4 տարի են, քանի որ գորշ գայլերի թեմայով որևէ իշխանական որևէ բան չի խոսում, այսինքն իրանց կամ ինչ խոսան սրանք, գորշ գայլերը 4 տարի է որ Երևանում են, ժողովուրդ ջան, սկսած այսօրվա երկրապետից մինչև այսինքն այդ իր ամբողջ տգետ թիմը, ընդ որ ասենք մարդկանց են, ճիշտ է, գորշ գայլերը անասուն են հոշոտում, մարդկանց են հոշոտում, սրանք էլ նույն ձևի հոշոտեցին, տարան լցրեցին տգիտության արդյունքում, այդքան երեխու հոշոտեցին Արմեն Գրիգորյանին, հլը շատերին պետք է հոշոտեն, ուրախ են, որ մոտորդ է Նարեկ Մանթաշյանին բաց են թողե, նաև Միկա Բադալյանին։ Հա, նաև Միկա Բադալյանին եմ բացող, էդի երբ, ես էդի չեմ զգացել, չեմ նաև, ամեն դեպքում ես գորշ գայլերը, իդեպ, ասենք ես որ բաց երևում է, պարզապես այդ մասին չեն խոսում, իմ համար դրանք են գորշ գայլեր, բայց գորշ գայլերը Հայաստանում գոյություն ունեցել դեռևս 90-ականներից, հենց հեղափոխությունից հետո տապուկ-տապուկ, կամաս-կամաս, կեղտոտ արարմունքով գորշ գայլեր են եղել, ինչ տարբերություն, ցեղասպանություն, բելի գենացի, թե ոնց, հենց առաջի 90-ականներից այդքան, որ խոսում էին հերոսներից, չգիտեմ, ասենք ինչ խոս, մեր ազգովի, մեր տղերքը Թասիբի համար գնացին, բայց հիմնականում արդեն, մոռացել են, որ ավտոբուսները կանգնեցնում էին բոլոր քաղաքներում, մարդը տանից դուրս էր գալի, որ խանութ գնար, մյուս առանց հարցնելու հիվանդ է, առողջա, թևերը բռնում էին, գցում էին ավտոբուս, յալլա պատերազմի, մեռավ ազգային հերոսը, չմեռավ վիրավոր կամ ասենք հետ վերադարձավ, ուրեմն սրանք անտաների մարդիկ էին, ինչքան շատ մեռնեին, այնքան լավ, գորշ գայլերի արարողությունները այն ժամանակ է սկսվել, կամ ասենք թեկուս հրադադարից հետո, այդքան մարդիկ, որ Հայաստանից գնացին, ինչի համար գնացին, այն ժամանակվա գորշ գայլերի հերեսից, որտեվ այն ժամանակվա գորշ գայլերը ամեն ինչ, էս իմնա, սրայլ ձերտվողի հերնումերը, վերջ, ու ժողորդը թողնում գնում էին, ուրիշ ինչ անեին, մնային, ստեղ դառնային ստրուկ, անգամ ես գիտեմ մի հանրաճանաչ անձնավորության, ով ասում է ջհանդամին թե չեն գնում, սոխի սեյրակ ասելու նոսրնա, համով լավ, մեծ, ինչքան շատ գնան, այնքան լավ, ընդեղ աշխատել են փող ուղարգեն ընտանիքներին պահելու, դե այդ փողն էլ ինչ պտիլ էր, ապրելու փող, այդ փողերը մտնելու էր բյուջե, վերջանալու էր, տեսեք, Աննա Հակոբյանն ասավ, հանուն ոչնչի զոհեր եք ունեցել, բալավ եղբայր, եթե հանուն ոչնչի, այդ մարդն ասավ, որևէ իշխանական, որևէ հրշական, որևէ լևոնական առաջին իշխանությունները երբեք որևէ բառով չարտագանքեցին Աննայի այս արտահայտությանը, այդ ինչ է նշանակում, որ այն ժամանակ ինչքան գիտեմ ասում էին 7000 զոհ ենք ունեցել, փաստորեն դրանք անիմաստ զոհեր են, էլի, ինչ Արցախ, ինչ բան, լավ, շատերը ասենք այդ զզվում եք անում, թե արցախցիներից մեր հայերն են, էլի, այսօր Սյունիքի հարցը դրված, Սևաննա, Երևաննա, հեսա Մարտուկենի գալում են, լավ, ասենք ենթադրենք խոսքը մեր հողի, մեր երկրի, մեր տարածքի մասին է, լավ էլ ժողովուրդ են, ինչ այլ արցախցիք հաստվող, այն ձևի թույն սրսկեցին մեր ազգի մեջ, որ այդ պարակտեցին, պարակտում են առեսօր, կամ հինա համացանցում դրված էր, որ գորշ գայլերը, ասենք այդ լրտեսներն են հելը, հելը այն ժամանակ ընդեղ գրած էր Facebook-ում, անգամ ասում էին, որ Նիկոլնելա եղե այդ դրանց գործակալը, 2004-ից, թե եսին որտվից, ճիշտ է, սուտ է, ես չգիտեմ, Թալան Մալանը այո եղելա, ես այդ մասին այսօր չեմ խոսում, դրա համար այդ, որ ասում են,
Ոչ մեկը չկնադած էր պարոն Աննա Հակոբյանին, պարոնը բայն չախինդը սրանց թիմի մեջ ուրիշ պարոն էր, կա մեկ ու մեկը, ոչ մեկը չկնադած էր, պարզվում է, որ ինքը ճիշտ է, այն վաղթված զոհերն անիմաստն էլ է, բալա, եթե դուք տարիներ շարունակ ձեր մեջ լցրել եք, որ վաղթված զոհերն անիմաստ էլ է, բա խի նորի զոհեր տվեք, ես շատերի իմ կարծիքով գուցեև ես եմ սխալ, բայց համամիտ չեմ, ի սկզբանե, որ ինքը գնաց պլանավորված, գծագրված, որ Արցախը Հայաստանը եւս, որ անպայման կռիվ գցեր, եթե ինքը դներ հանրաքվե իրան սիրող ժողովուրդ կար այդ ժամանակ, հավատացող, եթե ինքը դներ հանրաքվեի ու ասեր ես չեմ տվել, այդ 5-ն էլ տար, 7-ն էլ տար, Արցախ դասի չէ, Արցախի հարթու մարդը ընենցա կզտրե Ալիևին, որ էլ ասելու չի, բայց վիզ վերցնես, որ դու իրան ապահովում ես անվտանգություն մեր հայերի, թե դու երբ ես իրանց հայ ճանաչել, դու երբ ես, կամ ոնց են ասում, ասենք մաման հայա, պապան թուրքա, ուրեմն ինքը մարդ չի, իմ ընկերները ռուսների հետ պսակված են, այլ ազգիների հետ պսակված են, երեխերքը այնտեղ երեխերք են, հիմա ինչ այդ երեխերքն ասեն իրանքով են, իրանց կնանիք էլ ասում են մենք հայ ենք, հերիք էլ պարակտեք տարբեր բառապաշերներով, հիմա ես ուզում հենց այն ժամանակվա այդ թալանը, որ կար այդ սեփականաշնորման, գնա գալիս եմ, սաղ իրանցն է, ժողովրդին նվաստացնելու համար, ամեն ինչի համար այսօրվա գործարար կոչվածներ, այն ժամանակվա այն հենա երեկ էլ ծնունդն այլ է, ոչ բարև ծնունդը դլեր արա այդ տականք, անուն էլ զզվում եմ տալ, էլի, ես անդրադառնալու եմ վաղթեուշ անդրադառնալու եմ մի հատ ընձևի թեմայի, որ ժողովրդի մեջ էսի շատ բեսամ սարսում կարաշացնի, բայց բանը, հիմա ուզում եմ ճիշտացած մի շատ հետաքրքիր ասելիք ունեմ, խոսքը վերաբերվում է Քամելիոն տարբեր գույներով իրան տղա ճանաչած Էդմոն Մարուկյանին, թե ինչ պաշտոն հորինեցին տվեցին սրան, գերագույն գլխավոր դեսպան, թե չգիտեմ ինչ, վերջերս շուշուտ ասկսել հարցազրույցներ տալ, ինքը Վանաձորից է, մեր ճանաչված կիրովականցի է, էլի, ու իր հարցազրույց, ինքը մոռացել է, որ անդադ քլնգը մեր Նիկոլին, իր հարցազրույցների 99.9%-ը Նիկոլի Գովերգը գովելն է, ու նորից ընձևանում են, որ ազգը պարակվի, ուրեմն քեզ ասեմ, այ Էդմոն, դու Վանաձորցիկների պազորն ես, խայտառակությունն ես, դու Վանաձորցի կոչելու իրավունք չունես, ինչի համար եմ ես ձեզ ասում, ժողովուրդ ջան, ուրեմն իմ աչքից տեսածով եմ ասում, պատմություն չեմ կարծացել, երբ որ ուզում ես մարդուն ճանաչես, հայ ազգի մենթալիտետ էլի, դրսում այլ ազգիների մեջ, երբ որ արդեն հավաքվում եք հայերով, այն ժամանակ նորից գմեք, ասենք մարդունեցին ինչ մենթալիտետ ունի, Արարացին ինչ մենթալիտետ ունի, Սյունեցին, Վանաձորցին, եւ քանի որ մենք բազմառելեվ երկիր ենք, ամենա մեծ շատ ռելեֆի բան ունեցող երկիր ենք, ուրեմն հետևաբար մեր մոտ տարբեր մտածելակերպ ունեցող էր, հատուկ Վանաձորցիկի համար նշում եմ, դրսերում Վանաձորցիկ Մերան են էլ է մեր ազգի, Մերան պարզապես, ես իրան ցավը տանեմ, ու ասենք ենթադրենք հանկարծ Սևանցին և Սյունեցին կռիվեն, ինչ-որ բանով կռվել իրար հետ, մի ուրիշը կարողագար տենար որտեղ շահ ունի այդ կռիվը շարունակել, հարցը լուծել մեկ էլ մյուս, բայց Վանաձորցիկ մի առաքելություն են ունեցել, անպայման ընկնում էին, անպայման հավաքում էին բոլորին, նստում էին սեղան, մի կտոր հաց էին ուզում, ձեր-ձերի տվեք, էլ չէին էլ ասում, թե որն է ճիշտ, որն է սխալ, մենք մի ազգ ենք, մենք բռունցք ենք, այ Վանաձորցու ցավը տանեմ, հենց այդ մենք կիրովականացրել ենք, ասեմ մեր քոլեկցիոների մոմենտով, իսկ դու առաջին դեմքն ես արա, որ նույն Վանաձորում պառակտում ես քոկողնագիստներ, ուրիշի կողմնագիստներ, նախ դու ով ես, հելմետ գնա մետրով կայնի չափի բոյդ ինչքան ա, 35 համարի կոշիկը հագնում, մի անգամ միամիտ դրան ռացվել եմ Եռաբլուրում, 35-36 ռազմերի կոշիկը հագնում, քաշնել այն ժամանակ, հիմա արդեն լավ չաղացած գլի, երևի մի 46-47 կիլո, ու դու հանգարց շեղումով ինչ-որ անձնավորություն, դու պետք է հանգարց իմ երկրի հարց ինչ-որ դրսում բանաներ, Քամելիոն բոլորի հետ գնացել ես, դու Վանաձորցու խայտառակությունն ես, ըստեղ երկրորդ տարբերակ չկա,
Հիմա ես պետք է խոսեմ նաև, ասենք տեսեք, էլի նորից միակ բանը, որը ժողովրդին պարակ տմեն, նախկիններ։ Էլի ես շփվելով հանդերձ, ասենք որևէ շփվե, ինձ զանգել են, ինչով օգնի դրսում, ու որտեղ չեմ կարեցրել, դիմել եմ նույն վանաձորցիքին, նույն մարդունեցիքին, ախ մարդունեցի տղեր կային ամսկում, որ սուպեր տղեր կային, այդ տղա դու դրան շունը չարժեք, չկարողացաք օգտագործել այդ մարդկանց հնարավորությունները, թասիբո տղեր կեն, ըստեղ տեղում թե ոնց եք կարեցել պարակտել, թե ոնց եք իրանով արել, կամ ասենք տեսեք սրա հռռալը, վերջերս 300 հատ մեքենա է առնում, ես 7-րդ դասարանի կրթություն ունեցող պարեկները, թե ինչ զիբել են, որ նստեն քշեն կարգին ավտո, ասում են ժողովուրդ սպիտակն էինք ուզում, բայց սևը, պաստորին սպիտակը այդքան չկար, երբ բոլորն են սևա լինելու, ու հռռմա, հա, դե մեզ սևը շատ ա դուր գալի, այո, քեզ սևը շատ ա դուր գալի, հենց դրա համար է դու պարտադրեցիր մեր ազգին սև մթնոլորտի մեջ մտնել, ու մեր ազգին կոխեցիր սևի մեջ, դու մեր ազգին կոխիր ամենավատ դրության մեջ. Հիմա, էլի, նորից թալան, հիմա տեսեք, երբ որ ես համեմատ, ես չէի ասի, եթե հանգարց, ասենք, տեսեք, երրորդ իշխանությունը, մեր երրորդ կառավարությունը, ասենք Սերժի գլխավորության, դեռևս 2008 թվին ասում էին, իբր կուժը չընկնի, չի զնգա, իբր, երբ որ Սերժը դարձավ նախագահ, նախորդը, երկրորդ նախագահն ակնկալում էր վարչապետ, բայց Սերժը այնքան տղա դուրս գտնվեց, որ բոլորին էլ մերժեց, ստեղծեց իր կառավարությունը, ու ասեմ, համ խորամանկ, ճիշտ ասած, ես լավ առումով եմ ասեմ, մեծ գիտելիքներով մեծ փորձեր ուներ արդեն անկախացումից ի վեր, ու ամենամիամիտ տղնել էր, ասեմ իմանաք, ինքը հավատում էր բոլորին, ինքը անգամ նորից եմ կրկնում մեր գյուղում մեկի հերն էր մահացել, պանի Խիդայի եկամանձամբ ինքը, ու գիտեք ինչ, ում հոր պանի Խիդային եկավ, գիտեք ինչ ձևի դուխով իրան պահամ էր, ֆրֆրում էր, հենց իշխանապողոցուն էլավ դրա համար սեղան էր գցել, ես նորից եմ կրկնում միակ դուխով տղեն, միակ ճշտով, ու միամիտ էր, որովհետև բոլորն էլ իրան մեծ մասը, նվիրյալները մնացին, ես չէի խոսա Սերժի մասին, հիմա որոշները կմտածեն, թե ես սերժական եմ կամ գովում եմ կամ ես կուսասական չեմ, պարզապես, երբ որ ես դնում եմ եզրերի այդ բոլորի ամենիչը, բացած իմ տեսածն եմ ասեմ, ու եթե հանգարց ինքը ակնկալ էր ինչ-որ իշխանության հայտ ներգայացներ գալու, հաստատ կլրեի, կամ ոչ մի բան չէի ասի, կամ կլրեի, մարդը տղամարդավարի ասավ, ես դուրս եմ գալի ու վերջ, Եվ ամփոփենք, հիմա նորից անդրադառնալով գորշ գայլեր, որ դուք ի հայտ եք եկել հենց 90-ականներին, բա գորշություն չի, բա սպիտակ ցեղասպանությունը անել չի, երբ որ երկիրդ եք դադարգում ժողովրդն էլ է թմա, հիմա մեր նորն էլ ի հայտ եկել, այն օրը նորից խոսում էր, որտե մենք հետավոր եկանք, բանակն ենք առաջի հերթին, բանակն ենք բանանելու, ժողովուրդ ջան, մենք պարտադրված ենք ունենալ ուժեղ բանակ, այդ տղա անգրագետ, իրավաբանից հասկացանք, անգրագետ է, դու ոնց պետք ունենաս ուժեղ բանակ, բանակը նշանակում է տնտեսություն, բաժանակը նշանակում է փող, դու ոնց պետք ունենաս, ու նույն նիկոլականները, խոսացումն են տանամ, դու գիտեք ինչ կա, Պուտինը բանը տվեց, Պուտինը պատերազմը սկսեց, Պուտինը, ես արա ռուսին ա մեղադրեմ, որ ասենք էլի Նիկոլը մեղավոր չի, էլի Պուտին, էլի Մեգել Միուս, ուրեմն լսացեք մեկն միշտ, Պուտինը այնքան միամիտ չի, Պուտինը չի ներելու, որ իր պաստոլին, դեսպանին Թուրքիայում գնդակը հարեցին, իր սամալյուտը Թուրքիայում պայթեցրեցին, ինքը չի ներելու, ինքը լավ էլ հեռատեսա է, ելնելով այսօրվա բանից, այսօրվա իրավիճակից առաջում լռումա, ու թող ոչ մեկը հանգարճը, ասենք կոնկրետ Վազգենի եղբայրը, ասումա որ դե գիտեք ինչ, հիմա աշխարհը քաղաքական եսիմինչերա փոխվել, դրա համար այն ժամանակ մոռացել եք արա, երբ որ գալիս էր Պավել Գրաչովը Հայաստան,
Ո՞նց էիք դեմները պարում արա, ո՞նց էիք պարում Սևան Եգետը, Պաշա Գրաչովին, արդեն Պավել էլ չէիք ասեմ, Պաշա էիք ասեմ, այսօր ադրությամբ իրանք ձեր թուրքերն են, ձեզանից լավ թուրք ստրիկ աներ, ուրեմն Նիկոլ, դու միակ քայլը, քո միակ քայլը, այլո՞ չքեզի չի փրկել, դրա մեջ խոսակցություն չկա, հրաժարական տաս, թողես գնաս, չեմ ուզում վիրավորեմ, օրինակ ինքնին որոշ ֆեյքեր, իմ ասուլիսից հետո բաներ են դնում, ես հասկանում եմ, թե դրանք ովքեր են, ես անձամբ, ասենք Դոն Պիպոյին ես իմ ինչ չէի ասել, բայց տենամ ֆեյքերը գրում են, նայում, արա իմ համարը լավ էլ գիտեք, դուք ում ֆեյքերներ գիտեք, զանգեք, եթե դու այդքան տղա եք, զանգեք, կգամ որտեղ կուզեք, ոնց կուզեք, թե չէ, ազգը պարակտել մի պարակտի, արա Էդմոն, դու էլ չասես, որ դու կիրովականցի ես կամ վանազորցին ես, վանազորցիների ջան, այդ մարդը ձեր խայտարագությունն է, ձեր պազորն է, բարի գունի իմաստով, ռադար եք սրան, եսի մտնում է վանազորց, թե չի մտնում, չեմ մանեմ, անգամ ընդեղ է պարակտել, արդեն պարակտել է, խիշեք նա այդ ընտրված մարդուն ազատ եմ, բերեք դնեմ գործ, ինչի համար, չորս ամիսը չունի վանազորը, ինչ որ ղեկավար չունի համայնքը, տականքներ,